Որոշել ենք Վահեի հետ ընդհանրապես այսօր նյութեր ցույց չտայինք, բայց հետո որ բացեցի այդ բանը, ալբոմները, ասեցի մի քանի բան ցույց տամ գոնե, տեսա որ շատ է, հավանաբար շատ մարդիկ ուզում են դա տեսնեն, ասի այդ հայկական բանեն ավելի ուրիշ շարքերը, որոնք կապ չունեն ընդհանրապես street photography բանը, թողնենք մի ուրիշ օրվա։ Այս շարքից եմ ուզում սկսեմ, պատահաբար հանդիպեցի այս երկու աղջիկներին փողոցում, որոնք տեղ չունեին մնալու ու առաջարկեցի որ կարող են իմ մոտ մնան, տղասել նոր երեք է մոտս, մի խոսքով 3 ամիս ապրեցինք միասին, քանի որ տեղ չունեին գնալու ու առաջարկեցի իրանց ինձ տանը օգնում էին տանը ու նկարվում էին ու ստացվեց լիքը նկարներ մի 1000 քանի կադր, երևի համարյա 2000 կադր, որից հետո գիրք ստեղծվեց, հետո չգիտեմ ինչ եղավ ու Բարսելոնի ունիվերսիտետում, ինստիտուտում գեղարվեստի, այդպիսի մի փորձ արեցին, այնտեղի դասախոսներից մեկը խնդրեց ինձի ու այս նկարները տարբեր ձևի մոնտաժ արեցին։ Այս երկու աղջիկների կյանքը պարզվեց, քանի տեսակ կարելի է այդ նկարներով քանի շարք հավաքել։ Դա էր շատ հետաքրքիր, որովհետև մի շարքում նրանք սիրուհիներ էին, մյուս շարքում նրանք ընկերուհիներ էին, երկրորդ շարքում նրանք իմ սիրուհիներն են, երրորդ ամեն մեկը առանձին էր իմ ընկերուհին, չորրորդ շարքում ընդհանրապես իրար ատող բաներ, արարածներ էին, որոնք իրար հետ կապ չունեին։ Ֆոտոգրաֆիայի մեջ ստելու, այսինքն սուտը որպես խապկանքը, որպես ֆոտոգրաֆիայի լուսանկարչության ամենաբան հնարքներից, որ մանիպուլյացիան ոնց արվում լուսանկարչության մեջ, ոնց կարելի է մանիպուլյացիա անել մի քանի նկարներով։ Իմ համար շատ կարևոր է այս process-ը, անալոգ process-ը, որտեղ այդ արծաթաջրի բաննա լույսը վառում, այսինքն լրիվ ուրիշ հարաբերություն է ստեղծվում լուսանկարի ու լուսանկարչի մեջ, էլի։ Դու գործ ունես կոնկրետ նյութի հետ, լույսի հետ, քիմիական process-ների հետ։ Իսկ դիջիտալ նկարչության, թվային նկարչության, լուսանկարչության ժամանակ դու գործ ունես ուղղակի պիքսելների հետ, որոնք չկան։ Դրա համար սա որպես հիշողություն, օրինակ ես իրանց միշտ ասում եմ, իրանց սիրո այս պատմությունից մենակ այս նկարներն են մնալու վառած արծաթի վրա։ Չէ, ինչ ես ասում, բան հիմա հետաքրքիր է, ես վերջերս մեկին հանդիպեցի, ասենք վերջերս չէ, մի քանի տարի առաջ։ Պարզվեց ոչ իրար հետ խոսում են, ամեն մեկը մի ընկեր ունի, ապրում են, մեկը Անգլիայում ապրում, մեկը իրանց քաղաքում ապրում։ Ու այդպես ընդհանրապես կապ չունեն։ Այսինքն այս պատմությունը մենակ մնաց այս բանի վրա, այդ սուպորտի վրա բանի, արծաթի։ Շատ հետաքրքիր, որ մենք համարյա վերբալ չէինք շփվում իրար հետ։ Իրանք խոսում էին, կարծեմ, էստոներեն, թե լատվերեն, թե ինչ-որ մի այդպես լեզու, իսպաներեն չէին խոսում, անգլերեն չէին խոսում։ Մենք 3 ամիս ապրել ենք իրար հետ համարյա ժեստերի լեզվով։ Դրա համար ես շատ բան չհասկացա իրանց կյանքից նույնիսկ։ Ես միայն տեսնում եմ իրանց, թե ոնց են երբեմն այսպես պաթետիկ ձևով իրար սիրում, երբեմն լացում, ատում իրար ու բան չի հասկանում։ Բայց հենց այդ թույլ էր տալիս ինձ կողքից իրանց բան անել, նայել, ուրիշ ձև տեսնել այդ պատմությունը, չէ։ Նույնիսկ մտածում եմ, որ իրանք որպես պաշտպանվել, նույնիսկ իրանք խաղում էին այդ դերը, որ իրանք ընկերուհիներ են, սիրու բան են, զույգ են, հասկանում եք։ Դա էլ է հնարավոր, որ դուրս էին եկել ավտոստոպով, պատկերացրեք դուրս էին եկել իրանց քաղաքից ու եկել հասել են ամբողջ Եվրոպա, Ֆրանսիայով բանով եկել հասել են Բարսելոնա։ Ու փողոցում տեղ չունեին ապրելու, պաշտպանվելու ձև պետք է գտնեին երևի։ Երբեմն որ ինձ ասում են ինչ ես մարդկանց մերկ նկարում, ասում եմ հույներին հարցեք ինչ են աստվածներին մերկ քանդակել, ես ինչ իմանամ ինչ եմ մերկ նկարում։ Ես փոքրուց մերկ եմ նկարել, ես 2 տարեկան, 3 տարեկանում մերկ մարդիկ էի նկարում։ Հասկանում ես ինչ մարդը ամեն մեկի մի բանի վրա տանում է, մարդ կաչ կա նկարում։ Սուրիկի նման։ Իմը մի քիչ ավելի անշնորհք բան է։ Ես կառաջարկեմ նաև որ պարզաբանես ինչ է կոլոդիոնը կամ մածուկային process-ը, որ ովքեր տեղյակ չեն համատեքստը հարցի պատկերացնեն։ Դա 19-րդ դարի տեխնիկա է, որը մի ժամանակ Եվրոպայում սկսեց մոդա ընկնել, այն ժամանակ որ մենք ենք զբաղվում դրանով, համարյա մարդ չկար։ Դա ապակու վրա 19-րդ դարում առաջին անգամ որ պոպուլարիզացվեց լուսանկարչությունը, դա ապակու վրա քիմիական բան, կոլոդիոնով բան էին անում, արծաթաջրի մեջ մտցնելով, ստանում էին պրակտիկ, այսինքն կարողանում էին լուսանկարիչները տեղափոխվել գյուղից գյուղ, քաղաքից քաղաք ու մարդկանց լուսանկարել։ Այն ժամանակ որ մենք անում էինք Բարսելոնայում դեռ ոչ մեկը չէր անում։
Մենք 3 ամիս չարչարվեցինք, խումբ ունեինք ընկերների, որոնք ստեղծեցինք Las Chicas de Talbot, այդպես խումբ էր։ Մենք առաջի պատկերը, որ ստացանք, 3 ամիս չարչարվեցինք։ Բայց հիմա պատկերացու ծախում են այդ քիմիաները, ինտերնետից կարող ես առնես ու քեզ կոլոդիոն անես։ Արդեն դրա բանը հաճույքը մի քիչ վերացավ։ Բայց ահագին ուրախացանք, ահագին բաներ արեցինք, խմբեր, ցուցահանդեսներ արեցինք, ֆեստիվալների մասնակցեցինք, ահագին աղմուկ աղարեց այդ բանը։ Մի օր առիթ կլինի ցույց կտամ, բերել եմ մի տուփ ապակիներ բերել եմ։ Հիմա գիտես կարճ բաներ եմ նկարում։ Ես կինո 4 տարի կինո եմ սովորել, գեղարվեստաթատերական որ սովորում էի։ Ես 4 տարի էլ գնացի մանկավարժականում կինո սովորեցի։ Աշխատել եմ Ատոմի հետ եմ աշխատել, հետո Դովլաթյանի հետ եմ աշխատել, Հայր Դովլաթյանի հետ։ Պրոյեկտ ունեի, որ կինո նկարեի, առաջի ֆիլմ պատերազմը սկսվեց, այն ժամանակ Գարեգին Զաքոյանն էր, բաններ, Գարիկներ Զաքոյան։ Պիտի ֆիլմ նկարեի, այն էլ պատերազմը սկսվեց ու տենց մնաց ու ես հետո գնացի Հայաստանից ու այդպես մնա։ Դրա համար ես մնացի գեղանկարչության ու կինոյի ոնց որ արանքում այս լուսանկարչական ապարատը ձեռքիս։ Շատ հետաքրքիր է, այդ որ ասում ես կինո չես։ Հիմա օրինակ շատ փոքր հիստորիաներ եմ, երևի իմ հիստորիաները ավելի բաներ այդ պատմությունները բան Instagram-ի շատ ավելի շատ սիրում են, քան իմ նկարները, ես էլ եմ շատ սիրում։ Քաղաքում պատտվում եմ, նույնիսկ առաջարկ ա եղել որ ֆիլմ նկարեմ, բայց հələ ֆինանսավորում չկա։ Ես օրինակ լուսանկարություն որպես առանձին պատկեր չեմ պատկերացնում, ես միշտ լուսանկարություն պատկերացնում որպես ինչ որ պատմություն պատմող, ոչ թե լավ նկարների շարան։ Այսինքն եթե պատմություն չկա հետևը, օրինակ հիմա ես այստեղ ցույց կտամ իմ օրագիր կա, մի հատ տենց բանն եմ, ինտիմ օրագիր ունեմ ոնց որտեղ շատ նկարներ կան, բայց որոնք ամեն մեկը մի պատմություն ունի, ոնց որ ամեն մեկը մի սիրո երգ լինի, ամեն մեկը մի բանի մասին լինի, որը հետևը լիքը պատմություններ ունի, այդպես փոքր մանրապատումներ ոնց որ լինեն կյանքի մասին։ Այն ժամանակ որ պիտի ֆիլմ նկարեի, բան Երևանում դեռ 90 քանի թիվներ։ Բաներ։ Ես ուզում էի պլյոնկայի վրա նկարեի, չէի հավանում բանը։ Այդ այն ժամանակ բաներ վիդեոյի վրա էին նկարում են VHS։ Ու արդեն գտել էի, ամեն ինչը գտել էի ու պիտի նկարենք, բայց շատ երկար տևեց այդ ամեն ինչը գտնելը։ 10 րոպե էի ուզում նկարեի, բայց 10 րոպեն պլյոնկայի վրա։ Երևի հիմա ուրիշ պատմության մեջ կլինենք, բայց ասեմ միշտ այդպես էքստրեմիստ եմ եղել։ Հիմա էլ օրինակ ես դիջիտալ կամերա, ես ունեմ քանի մի տասնյակ կամերաներ, բայց դիջիտալ չեմ կարողam նկարեմ։ Որտեղ հիմա կոնցեպտուալ հարց է դա դիջիտալ նկարելու խնդիրը ու անալոգ, որտեղ երկու տարբեր ոնց որ ակրիլով նկարես, թե յուղաներկով նկարես, թե կոնցեպտուալ նկարիչ լինես, թե ուղղակի գեղանկարիչ լինես։ Ինքը process-ը, որ դու սպասում ես, միշտ պատմում եմ, որ ասում են ինչ տարբերություն կա քո համար դիջիտալի կամ անալոգի մեջ։ Դիջիտալ բան, թվային նկարչության թե անալոգի մեջ, ես միշտ ասում եմ, մեկը ոնց որ սիրային պատմություն լինի, որը սկսում ես ու չգիտես ոնց կվերջանա։ Կարողա չստացվի, կարողա անցնում ես մութ բաներով, սենյակներով, լվացումներով, բանով ու երևի ոչ ոք, իսկ դիջիտալը մյուսը այն է, որ ինչքան շատ վճարես, այնքան ավելի սիրուն կստացվի ամեն ինչը քո մոտ։ Այսինքն եթե շատ լավ կամերա ունենաս, շատ լավ կստացվի նկարները, բայց դրան ինչքանով իմաստ կունենա քո համար, ես չգիտեմ։ Դրա համար ես որոշեցի ապրել սիրո պատմություններ լուսանկարչության մեջ։ Բարսելոնայից իմ ամբողջ լաբորատորիան բերեցի, այստեղ էլ ժառանգեցի բանի Օղորմածի Գերմանի ամբողջ լաբորատորիան ու այդպես հիմնեցինք այդ box լաբորատորիան, որ հիմա box lab-ը հիմա արդեն սկսել ենք առաջի պրոյեկտն ենք սկսել, պատվեր ենք անում, պատկերացրեք բանի Վաթինյանի 70-ական թվականների լուսանկարները պիտի բանան, որտեղ ես համել նպատակ ունեմ, որպեսզի Երևանում printing-ը զարգացնենք, այսինքն անալոգ printing-ը մինչև 30-40-ի վրա կարողանանք տպենք լուսանկարները, որ արխիվային նյութեր կան, լիքը նյութեր կան, որոնք կարողանանք անալոգ ձևով բանանենք, պահպանենք։ Ու կարծես առաջի ծիլերը տալիս է, Վիգենի հետ փորձում ենք ինչ-որ բան անենք, արդեն լաբորատորիան կա, Միրզոյանում էինք առաջանում, հետո պարզվեց, որ ավելի մեծ տարածք է մեզ պետք և հուսամ, որ ավելի կզարգանա, պատերազմը մի քիչ խանգարեց պլանները, բայց դե երևի կամաց սկսենք, արդեն սկսել եմ, 2 օր առաջ սկսեցի լաբորատորիայում աշխատել, ահագին ուրախ եմ, որտեղ իմ համար լաբորատորիայում աշխատել, ոնց որ մեդիտացիայի նման բան լինի, մտնում ես մութ սենյակ, կարմիր լույսերը միացնում ես ու սկսում ես տպել, այսինքն
ու ամեն անգամ ես ընդհանրապես հավատացյալ մարդ չեմ, բայց ամեն անգամ թուղթը որ մտցնում եմ այդ քիմիայի մեջ, Տեր Աստված ասում եմ, թող ստացվի, որտեվ դա եւ ծախս է, եւ ժամանակ է։ Դիջիտալ լուսանկարչության մեջ, եթե մի բան ես սխալանում, կարող ես ուղղես։ Կուղես, այնքան կուղես, մինչև կհավանես ու բան կանես, կտպես դա դուրս կգաս։ Իսկ անալոգ ֆոտոգրաֆիայում այդպես չի։ Ամեն անգամ որ թուղթը մտցրեցիր 2 եվրո գնաց։ Ամենակիչ, ամենափոքր սայզի վրա։ Ու այդ խնդիրը շատ բան է լինում, ակտուալ է լինում, որ ամեն փորձդ ու երբեմն այդ սխալների վրա նույնիսկ դու սկսում ես հայտնաբերել ուրիշ ճանապարհներ։ Այդ մեդիտատիվ աշխատանքը, որը երբեմն լուսանկարչությունը հիմա սահմանափակվել է չխկացնելով, չխկացվեց, լավ ստացվեց, մի քիչ բան կանեմ, կդզմզեմ, կմցնեմ բանում, Instagram կամ Facebook 500 լայք կհավաքի ու ես կլինեմ ամենաերջանիկ մարդը։ Այդ մեդիտատիվ պահը լուսանկարչության մեջ, օրինակ ես կարող եմ մի լուսանկարի անես 5 վայրկյան, բայց տևի մի քանի տարի մինչև դու այդ էդիտ անես այդ լուսանկարը։ Այսինքն այդ ժամանակի փոշին նույնիսկ երևում է լուսանկարչության վրա ու այդ հիշողությունը, որ մնում է նյութի մատերիայի վրա, այդ հիշողության բանն է տալիս, այսինքն դա այնպեսի ֆիզիկական երևույթ է, որը դու կարող ես միայն շատ հպվելի երևույթ է, ոչ թե օդի մեջ ինչ որ պիքսելներ են։ Շատ հետաքրքիր է, օրինակ դիգիտալ նկարչության մեջ հիշողության հետքը չի մնում, ժամանակի հետքը ընդհանրապես չի մնում։ Օրինակ հիմա մի շարք եմ ուզում սկսեմ, որը կապ չունի մեր մարդկանց հետ, բան տենց, որտեվ ես համարում եմ, որ Հայաստանը ընդհանրապես չի նկարվել ֆոտոգրաֆների կողմից։ Շատ հետաքրքիր է, բայց Հայաստանում լուսանկարչությունը հայկական բնաշխ Հայաստանը նկարված չի հայ լուսանկարիչների կողմից։ Նկարված են բաներ, կարտուշկեք, սիրուն նկարներ, Հայաստանը գովերքող, Պարուսևակյան բաներ, տենց պատկերներ։ Բայց Հայաստանը իրոք են Թումանյանի խորը ծորերն ու բաները, ասես բաներ չկա։ Բոլորս տեսել ենք եւ Սարյան, եւ Հակոբ Հակոբյան, եւ Մինը, օրինակ գեղանկարչության մեջ այդ բանը կա, Հայաստանը լավ պատկերված է տարբեր կողմերից։ Իսկ լուսանկարչության մեջ ես չգիտեմ լավագույն լուսանկարները, որ տեսնում, օրինակ Գագիկ Հարությունյան, որ նկարել է, դրանք բան են, շատ ավելի իլյուստրատիվ Հայաստանն է։ Ես երբեք ֆոտոգրաֆիան չեմ խառնում նկարչության հետ, որովհետև համարում եմ երկու տարբեր բաներ են, երկու տարբեր միջոցներ են։ Այսինքն լուսանկարչությունը մի միջոց է, գեղանկարչությունը մի միջոց է։ Ես մի քիչ ռետրոգրադ մարդ եմ, այսինքն առաջադեմ մարդ չեմ, որ ամեն ինչ խառնեմ իրար, հետո մի բան ստացվի լինի։ Ես նույնիսկ գույն չեմ խառնում սև սպիտակ լուսանկարչության, որովհետև ես գիտեմ, որ մինչև վերջ չեմ կարող հասցնեմ գունավոր լուսանկարություն մինչև թուղթ։ Որովհետև թուղթը, որ կա հիմա արտադրում են, որակով չի, պլաստիկ թուղթ է, իսկ բանը իմ համար լուսանկարություն թղթի վրա արված լուսանկարությունն է։ Դրա համար ես մի քիչ պահպանողական եմ, այդ իմաստով շատ պահպանողական եմ, էլի։ Այսինքն եթե լուսանկարություն եմ անում, երբեք այս նկարներից ես նկար չեմ սարքելու, քանի որ գայթակղությունը շատ մեծ է, էլի։ Հասկանում ես, այս նկարից նկար սարքել կամ սա սարքել մի հատ վերմեր։ Հասկանում, բայց դա չէր իմ խնդիրը։ Ես դրա համար կնկարեմ ուղղակի։ Հա, բայց նկարչության ազդեցությունը երևի շատ է երևում, էլի իմ մոտ։ Նայ, սա չես հասկանում։ Նկարչությունա թե ֆոտոգրաֆիա։ Անունն էլ համբյուր է այս նկարի։ Օրինակ այս նկարը։ Ինչքան պատմություն կա սրա հետևը։ Ես շատ եմ սիրում այս նկարը։ Նույնիսկ եմ վերմերի այն բանը կա, այն աչքը, այն հետևից, որ երրորդ աչքը, սա։ Այս սա։ Ոնց էին մեծացնում սա։ Հետո ես կոմ էին բրդում։ Նայ հələ։ Ինչ հետաքրքիր է վերմերի այդ աչքը։ Այսինքն այս նկարից առաջ ու հետո լիքը պատմություն կա, որը նույնիսկ երբեմն չցուցադրելը ավելի ճիշտ է։